Խաղաց լոթեր, գուշակիր խաղակարտի գույնն ու կրկնապատկիր շահումը։ Սերժ Սարգսյանի բնակարանային հարցն առաջիկայում լուծում կարող է ստանալ։ Կառավարության կողմից 10 տարբերակ է առաջարկվել ու դրանք բոլորը մերժվել են։ Օրինակ Սերժ Սարգսյանին առանձնատուն է առաջարկվել Ավան վարչական շրջանում, որի արժեքը կազմում է 1,250,000 ԱՄՆ դոլար։ Ընդ որում այդ առանձնատան մոտակայքում է գտնվում նաև Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Ռուբեն Հայրապետյանի առանձնատունը։ Իսկ ահա դրանից առաջ Սերժ Սարգսյանը ցանկացել է պետությունից ստանալ մոնումենտի Բաբայան փողոցում գտնվող ազգային անվտանգության ծառայության ընդունելությունների քառահարկ տունը, որին վարչապետ Նիկոլ Փաշինյանն է դեմ եղել։ Ազգային անվտանգության ծառայության ընդունելությունների տան հաշվեկշռային արժեքը կազմում է 907,817,000 դրամ, սա համարժեքը 2,000,000 դոլարի։ Իսկ ահա Սարգսյանի գրասենյակն էլ կառավարությանն առաջարկել է ազատության պողոտայում առանձնատուն գնել ու տրամադրել Սարգսյանին։ Այս տարբերակը, սակայն, ֆինանսապես ձեռնտու չի եղել։ Այն կիսակառույց վիճակով արժեցել է 6,000,000 դոլար և մոտ 6,000,000 դոլար էլ կառավարությունը պիտի ծախսեր այն վերջնական տեսքի բերելու համար։ Ամեն դեպքում ազգային անվտանգության ծառայության ընդունելությունների տան հարևանությամբ կառուցվում է առանձնատուն, որը ձևավորված է ռուսաստանբնակ գործարար MB Capital ընկերության սեփականատեր Կամո Ավագումյանի անունով, սակայն հայտնի է, որ այնտեղ կառուցվող առանձնատունն ապրելու է Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Իսկ ով է Կամո Ավագումյանը? Նա Ռուսաստանի Դաշնության Մերսեդես ապրանքանիշի պաշտոնական ներկայացուցիչն է, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության ներկայացուցիչ ՌԴ-ում։ Եվ Սարգսյանի համար առանձնատուն են կառուցում այն դեպքում, երբ նա բավականին հարուստ է հեռացել։ 2018 թվականի մայիսի 2-ին ներկայացված պաշտոնի դադարեցման հայտարարագրում Սերժ Սարգսյանը գրանցել է 1 բնակարան և Mitsubishi Montero Sport 3.5 մոդելի ավտոմեքենա։ Սարգսյանի փոխառությունները կազմել են 107,998,657 դրամ, դրամական միջոցները կազմել են 25,200,000 դրամ, եկամուտները 19,871,282 դրամ, որը գոյացել է հետևյալ միջոցառումներից՝ 16,159,088 դրամ աշխատանքի վարձադրություն, 3,712,194 դրամ տարվա փոխառություններից ստացված եկամուտ։ Սերժ Սարգսյանը հայտարարագրել է նաև 8,000,000 դրամը գերազանցող 3 անունթան կարժեք գույք, հնաոճ իրեր, կտավների հավաքածու, ժամանակակից նկարիչների կտավներ։ Սերժ Սարգսյանի տիկնոջ Ռիտա Սարգսյանի ունեցվածքի վերջին հայտարարագիրը 2017 թվականի տարեկան հայտարարագիրն է, որը ներկայացվել է սույն թվականի մարտի 20-ին։ Ռիտա Սարգսյանը հայտարարագրել է միայն դրամական միջոցներ և եկամուտներ։ Հարկային տարվա սկզբին դրամական միջոցները կազմվել են 17,950,000 դրամ, որը հարկային տարվա ավարտին աճել է դառնալով 18,600,000 դրամ։ Եկամուտները կազմել են 10,553,294 դրամ, որը գոյացել է տրված փոխառություններից ստացված տոկոսից։